Dyn nhw hamdan. Ies gael dwi'n am fwrtwch ni i'r gwr, beth ag i'r co gan dyna'n rhatsi'r profesor i. Fi'n ti gael sy'n rhywbeth. Dwi'n mynd, i'ch dorri ti'n nergan a'i sy'r mes mod i'r gwnc. Rhaid ni gael madw dwi'n beth fwrs o'n y cadar y bachas. Gysi'r e fwm e allt y gymer y mor o sylw yn nes y bach na dod i'ch agol e. Այդ կանսրամիտ մեն դուկ կարող է կասել, պրովեսոր։ Մեզ համար դուտաղելի է։ Շատ, իսկ ես տխացնում է, ինչում։ Չեմ սիրում շողոքորդների։ Դե կարող, շատ ասկիս։ Ես դուք երիտասարդ։ Վերջո մեզ ասեք ինձ, երբ ենք տեսնելու ձեր դիսերտացիայի, թե ուզ եմ կմախ։ Ավելի շուտ իր կմախը կտեսնեք, քան դիսերտացիայի։ Ես դժվարանում եմ, պրոֆեսոր։ Դժվարանում եմ, եւ այդ երկու տարվա մտորումներից հետո, իթե ամոթ չէ։ Ինչ եք նրում։ Նա մտածում է։ Ինչի մասին։ Մտածում է ամոթ է, թե ամոթ չէ։ Խոստանում եմ, պրոֆեսոր, վաղն ինձ սկսեմ գրել։ Միայն թե շատ երկար չգրես։ Ոչ կարգ։ Ne de hangi istiyorsun herhalde? Şunlarakalıcım profesör. İskaracım dediğin kontrayı profesör. Ներեցեք profesör. Mi açık şat evzum deset hostel aşkatan ki beraber yap. Anuna lola ev. Lola. Lola, այդ ինչ Lola է? Հայրիկ, դու ինչպես երևում է մոռացել ես, հիշում ես անցյալ տարի մաթեմատիկական օլիմպիադան, Lola-ն, Հայրիկ, ձեզ սարերում է, հիշեցի, ինչպես չէ, շատ, Ջրաջան, աղջիկ է, և եթե չեմ սխալվում, այս մոդակա գյուղերում է, այո, և գիտեք ինչ լավ շախմատ է խաղում, այս երկու օրվա ընթացքում հաղթել է մեր բոլոր չեմպիոններին, նույնիսկ ես, իսկ ինձ երեք անգամ, ես ուղղակի հմայված եմ նրանց ունակություններով, կարծեմ ոչ միայն ընդունակություններով, ռեկան չեք նրան, լավ պրոֆեսոր, աղջիկս, ինչպես տեսնում եմ, խանդում ես, հա? Առայժմ միթե թե վայրիկ, ապագայի համար, ուրե պրոֆեսոր Լոնան, բարև ձեզ պրոֆեսոր, օ, ինչքան եք մեծացել, նույնիսկ անհարմար ես ես դույով խոսել, դե ինչ, վերջատրի համալսարանը մադմազել, պետք չէ ինձ է դուքով խոսել պրոֆեսոր, հուսով եմ, որ ոսկե մեդալը մեր գրպանումն է, համարյաց է, միայն մի երեք խանգարեց, երեք, ինչ արարգայից, աստղագիտությունից, ահաց ես հարմար աշխատող մեր աստղադիտարանի համար, բայց դուք մի մտածեք պրոֆեսոր, ես սիրում եմ աստղագիտությունը, պարզապես իմ և դասախոսի միջև սկզբունքային տարաձայնություն ներկային, ահ սկզբունքային, հետաքրքիր է, դե կարող ընդունենք նրան աշխատանքի, դե իհարկե պրոֆեսոր, իհարկե, դե իհարկե, նա այնքան լավիկ նա, ինչ պատահեց, ոչինչ, պրոֆեսոր, մոտակ էր, կտեց ու թռավ, դե իհարկե ընդունենք պրոֆեսոր, մենք պարտավոր ենք հայտնաբերել երիտասարդ տաղանդների և երիտասարդ անտաղանդների, դե լաբորանտուի աշխատանքը ձեզ կբացատրեմ, իհարկե, պրոֆեսոր, իհարկե, դե մի օրից կվերադառնամ և հրամանով կձևակերպենք, իսկ դու կարող առայժմ նրան ճանոթացրու մեր տնտեսության հետ, ավելի լավ չէ Հայրիկ, այդ հանձնարարենք Արմենին, այսպես էլ կարելի է աղջիկս, ուրեմն հանձնարարում ենք Արմենին, դե ես գնացի, բարի ճանապարհ, բարի ճանապարհ, բարի ճանապարհ, ես ուզում պրոֆեսոր, բարի ճանապարհ պրոֆեսոր, շնորհավորում եմ Լոլա, շնորհավորում եմ Լոլա, ճտեսնի, անկար ճտեսնի. Ես ես ողջունում եմ մեր այս գիտության տաճարում։ Իսկ ինչ դեր եք կատարում դուք այս տաճարում։ Գլխավորներից մեկը, իրականում այստեղ խոշորագույն դեմքերն ենք, ես և պրոֆեսոր, նթարներ ինչպես ասում են, դե մանրուք են։ Ահա թե ինչ։ Պրոֆեսոր ինձ այդպես էլ անվանում է, իմ տաղանդավոր ասպիրանտը, ճիշտ ասած ես դույնես մի քիչ անարմար եմ զգում, գիտեք։ Դուք շատ համեստ եք։ Այժմ աշխատում եմ դիսերտացիայիս վրա, այսպես ասած ուզում եմ հարստացնել գիտությունը։ Գիտեք ինչ, ես այնքան էլ չեմ հավատում ձեր այդ գիտական ընդունակությունների։ Ահա թե ինչ, Լոլա, Լոլա, իմ իշալեց հասկանում եմ, Լոլա, գիտեք դուք չեք կարող մորանալ երեկվա երեկոն, ճիշտ ասած ես մի քիչ խմած էի, Լոլա, բայց թափ վիճակում էլ ես պատրաստ եմ հաստատել, որ դուք ամենագեղեցիկ աղջիկն եք աշխարհում, Լոլա։ Դուք մոռացել եք ինչով վերջացավ երեկվա երեկոն։ Այդ դժվար է մորանալ, իմ ձախայտը միշտ հիշեցնում է այդ մասին,
Եվ աչի համար էլ ուժս կբավականացնի։ Լոլա, բայց ես չեմ սիրում կրկնություններ։ Իսկ ես չեմ սիրում լկտիների։ Տարօրինակ աղջիկ է։ Հուսահատվել դեր չես իրեն։ Եթե կինը ապտակում է և մի ժամանակ ասում է ոչ, նշանակում է նա ասում է այո։ Աստված վատամ եր պրոֆեսորը սա դետակին մարդ է, կիչերած ոչ դես, ոչ դեն, թե Սոկրատ, եթե դու էլի պետք է խմես լաբորատորիայի սպիրտը, ես կես կվրնդել։ Դու վրնդող ես նաև, դու ում կվրնդել։ Կվրնդել, դու ում կվրնդել։ Վերընդե, նախ տեղքոնքը, դատարանքը, բաներքը, բաներքը, վերընդե, վերընդե, բացի այդ մի շապատետով ես ինձ եմ կաղակ գնալու, նու հո գիտես, որ ես այնտեղ արդեն բուվեչկի տերեմ արել։ Գիտեմ, գիտեմ, Սոկրաճան, դու վաղուց ասել ես այդ բասի արդեն։ Ինձ ու գիտես, թե ինչ են ուշանկում բուվեչկ լինելը, դա քեզ համար ոչ քո օբսերվատորիան և ոչ էլ կոնսերվատորիան։ Դեյարք է, բարձր պաշտոն է, և բացի այդ, Սոկրատ, դու կրում ես մեծ փիլիսոփա Սոկրատի անունը, ուֆեչիկ Սոկրատ, բացի ինչում է, Սոկրատ? Ես էլ եմ այդպես կարծում, իսկ նա հասկանում ես ինձ, վախացնում է, թե կվրնդել, դու կվրնդել, կվրնդել, դու գիտես, թե ես ինչ եմ եղել, ես ունեմ երբ ես աշխատում էի մինիստրների սովետում, բոլոր մինիստրները իմ առաջ գլխարկ էին հանում։ Ինչի ինչ, լսի, Սոկրատ ջան, դու աշխատել ես մինիստրների սովետում։ Ե՞ր է աշխատել։ Լսի, եվ ինչ է իր այդեղ անում, հա? Անդերցապա է իր աշխատել։ Ինչ ես դիտելու, որնենք ինչ ես դիտելու։ Սոկրատ ջան, երևի ոչ միան գլխարկները, այլ վերարկուներն էին հանում, այդպես չէ։ Եվ կրկնակոշիկներն էին հանում, և ընդհանրապես հանում էին։ Դու ճիշտ ես, բարեկամս, այստեղ մարդկանց գնահատել չգիտեն այս սարերում, ինչ կա այս սարերում։ Դե լավ, բավական է անգործ մանգաս, ավելար արի մի քիչ պարապեն դիսերտացիայի վրա, արի։ Եթե հանկարծ տեսնեմ, հը? Ոչով չի տեսնի, պիրրիվի ժամը, նստի, լծրու, մի խոսքով ոնիկ ջան, գիտությունը դատարկ բան է, այսինքն ինչ, նստիր և անօգուտ նա իր երկնքին, պետք է նայել ոչ է երկնքին, այլ երկրին, գետնի, այնտեղ մի գուցե մի որևէ բան գտնես։ Սոկրատ ջան, ինձ միայն դիպլոմ և թեկնածուական աստիճան է պետք, մնացածը մի կերպ կդասավորեմ։ Իսկ ես առանցք այդ դիպլոմների ամեն ինչ ել կհասնեմ, Սաղլես Օնիկ ջան, մի խոսքով խմեցի։ Ոչ ոք չկա, չկա, գնացինք։ Եվ արասրեք, Օնիկ ջան, սովորում են նրանք, որոնց գլուխը դատարկ է, բայց այնուամենայնիվ, եթե որոշել ես սովորել, վերադարձիր Երևան, այնտեղ սովորելու բոլոր պայմանները կան, տարբեր ինստիտուտներ, տարբեր գրադարաններ, լաբորատորիաներ, ռեստորաններ, կաֆեներ, կա որտեղ մարդը կենտրոնանա, իսկ այստեղ ինչ կա այս սարերում, ինչ կա։ Հասկանում ես, մայրս է ինձ տիպում, մայրս, նա է ուզում, որ ես անպայման թեկնածու դառնամ։ Հա, հայտնագործիր ասպեջ, որ մի համաստեղություն և կունենա թե լավ աշխատավարձ և թե ապահովված կյանք։ Համաստեղություն, ահա քո համաստեղությունը, ամբողջ երեք աստղ։ Եվ դու այն արդեն հայտնագործել ես, լծրու, մի միատ է լծրու, Սավլես, ոչ ոք չկա, չկա, գնացինք։ Սոկրատ, հոգներ եմ այս անշուկ ճանքին, Սոկրատ, լավ կլիներ շուտ ստանա այդ թեկնածական աստիճանը հետնել մի լավ աշխատավարձ։ Իսկ արեսերը, Օնիկ ջան, ինձ թվում է քեզանից գիտնական դուրս չի գա, դա քեզ չի բռնի։ Ինչի՞։ Այ գարեջուր ծախող հասկանալու։ Եվ ընդհանրապես, Օնիկ ջան, դու ծնվել ես ուրախ կյանքի համար, դու կանայք, կանայք, պետք է շուրջը պտտվեն, կանայք, ես դու դիսերտացիա։ Կանայք, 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 դու գիտես, այդ բարեկի ձեզ դուր չեմ մնում, ասեք ինչու հեռու գնանք, տեսա՞ր նորեկին, անունը
Lola e. Lola? Lola. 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 Vatanın çimeyince zorayt lolan gluhatçı lolozi. İm? Baum im. Այսօր ընդունեցին աշխատանքի, հենց որ ինձ տեսավ մի չվակաժները սիրարվեց վելս. Մի չվակաժները շատ չեղար, մի քիչ չիր, մի քիչ չիր, մի քիչ չիր. Ախր հասկացի Սոկրատ, նա խնդրում է, որ ես տեսակցեմ իրեն. Միթե ինքն է խնդրում. Էն էլ ինչպես, աղաչելով, լացնելով, ծնկաչով. Դու հո տեսա, չէ՞։ Ահա, տեսա։ Տեսա, չէ՞։ Ավելի քիչ լսեցի զրնգոցը, շրխկոցը։ Մենակ տես Սոկրատ ջան, ճիշտ ասած, կպչելուց եմ վախենում, մեկ էլ տեսա, ստիպեցին ամուսնանալ։ Դու իրավացի ես, հիմիկո աղջիկներին խո գիտես, որ կպան էլ պոկ չեն գալիս։ Զգուշ էլ իր, զգուշ էլ իր, զգուշ էլ իր։ Սոկրատ ջան, զգուշը զգուշեմ, բայց մեր մեջ ասած էնպես մի թեթև ժամանակ անցկացնելու համար դեմ չեմ։ Բայց ինչ վերաբերում է ամուսնանալուն, դու հասկանում ես, ես ժամանակ ունեմ, դիսերտացիա եմ պատրաստում։ Հասկանալի է, հասկանալի է, Սելիս, բայց ընդհանրապես սերը, սերը կատակ բան չէ, սերը կատակ բան չէ։ Դու ինչ ես հասկանում սիրուցը։ Ու ես։ Ա դու։ Ես շատ լավ գիտեմ, թե սերն ինչ բան է։ Որտեղից է, որտեղից շատ լավ։ Որտեղից, որտեղից, դու երեք ամիս։ Երեք ամիս, հանգստյան տանը, գիշերային պահակ եմ աշխատել, եվ չէ պիտի իմանամ ինչ բան է սերը. Ամա թե կատական սերն է սա։ Սոկրատ, դելա, որատպես է ասա, ինչ բան է սերը։ Սերը, ախ, Հոնիկ ջան, սերը, սերը, դասենք, դասենք լուսին, դա սոխակի երկ, դու նավ, էխ, հետո հոգոցներ, հետո համպույրներ, հետո հարսանիք, հետո երեխա, կամ սկզբից երեխա, հետո հարսանիք, նայաց, նայաց, նայաց. Սարիս, հետո, հետո? Էլ ինչ հետո, հա, հետո էլ ռազվոտ պուարմյանսկի, հետ էլ կեսքոս հերը. Սոկրատ ջան, ահ, Սոկրատ. Ինչ վերաբերում է պրոֆեսորի աղջկան Մարոյին, դա ուրիշ բան, ես մեծ հաճույքով կամ ուստանայի նրա հետ։ Նա, Մարոն դուրեկան աղջիկ է, ինչ խոսք, շատ լավիկն է։ Դա չէ կարևորը, դա չէ դուրեկան աղջիկ։ Դա ինչն է կարևորը, Դա նույն է ինչ-որ ծաղիկը առանց հոտի, ծաղել ես, ես էլ մայրիկիտ կենենցը։ Հետց է Սոկրատ ջան, իսկական փիլիսոփայ ես։ Այս է։ Իրանելիքների հետ, ելալի աղջիկ է, թե շտի դահարվես։
Ես նրան միայն մի անգամ եմ տեսել, եւ այդ օրվանից կորցրել եմ հանգիստը։ Օհո։ Այդ որտեղ եք հանդիպել։ Լալերներում էր։ Ես Դաուդներով էի, հանկարծ ոտքը սոլորվեց եւ ես թավալում էի ձյան մեջ։ Հանկարծ չգիտեմ որտեղից երևաց նա, օգնեց բարձրանալ։ Մեր հայացքները հանդիպեցին միմյանց եւ մենք երկար ժամանակ նայում էինք իրար։ Հետո։ Հետո ձեռքով հրաժեշտի նշան արեց եւ անհետացավ այնպես հանկարծակի, ինչպես երևաց, ահա եւ բոլորը։ Բարև ձեզ։ Նայե։ Սա երազ է։ Երբեք չէի սպասի։ Կարծել ես այստեղ ավել որդե։ Դուք մեզ ո՞ր։ Այո, այստեղ եմ աշխատել։ Ուրեմն, ուրեմն դուք այն լաբորանտուին եք, որին հանձնարարել են ինձ։ Երևի այդպես։ Շատ ուրախ եմ, միասին կաշխատեմ։ Ես ձեզ ծանոթացնեմ մեր աստղադիտարանի և իմ սիրելի աստղերի հետ։ Շատ ուրախ եմ։ Կա՞նը։ Դելավի չի համար
եմ այս կատակները։ Ես ասել հրավիրել եմ մորս։ Ինչ? Հրավիրել ես մորս, իսկ ինքդ մեկնում ես։ Դե մենք Արմենի հետ մեկ օրով մեկնում ենք քաղաք վաղ վերադառնանք։ Իսկ եթե մայրս հենց այսօր գա, ես ինչ պիտի անեմ։ Ո՞տե մայրի հետ տանտակնեմ նրա հետ։ Այդ ո՞ւմ։ Դե քույր, շախմատային թակուհու։ Նորից ես խանդու։ Այ չգիտեմ խանդեմ թե չխանդեմ։ Խանդիր, խանդիր, խանդիր։ Որտեղ ցեր այդել ինչու խանդել այդել ինչու խանդել Ես կտրում եմ նորից ես քեզ Խանդելով սիրչը գոտվես Ես կնդամ կարող եմ քեզ սիրել Չայրվել խանդի հրով Չտոնչվել սիրհոտ սերով Ապել բար սիրով Այսի մեկենայի ետևից եվ չկարողաց ասնել, ապսոս, վար... Այն մարդ, ես էլ պարձեցի, Աշակերտներից որև մեկին ուսանակարեք, ինձ թվում է դա էլ հետաքրքիր է, նրա աշակերտներից որև մեկին նկարեք. Հաշկապես, հրաշալի, հրաշալի միտքը, հրաշալի միտքը, հրաշալի միտքը, հրաշալի միտքը, դուք նրա աշակերտ եք, ամենասիրված, ինձ եք ասում, այո, խնդրում եմ կանոթացեք, աստրիկների մասնագետ, ո, շատ հաճելի է, շատ հաճելի է, խնդրում եմ Նստեցեք, խնդրում եմ, նստեցեք, խնդրում եմ, խնդրում եմ, նստեցեք, խնդրում եմ, նստեցեք, նստեցեք, խնդրում եմ, Նա արդեն մի ժամ է նստել է, այմար, նստել է, նստած է էլի, նստեցեք, Նստել է, պասնիմին գորյում նստել է, չէ, նստել է, մի խոշկում նստել է, ես ուղակի ուրախություն է, այու, այու, ուրեմ ուրեմ ինչպես, Օնիկ Բաբուլյան, Օնիկ Մամուլյան, ոչ թե Մամուլյան, այլ Բաբուլյան, Բաբուլյան, ներեցեք, Բաբուլյան, Օնիկ Բաբուլյան, այո, ներեցեք, շատ կներեք իհարկե, խնդրեմ ավելացրեք, ավակ գիտաշխատող, ու ինչ եք ասում, ավակ գիտաշխատող, Օնիկ Բաբուլյան, ավակ գիտաշխատող, Օնիկ Բաբուլյան, խնդրում եմ ասացեք, մինչ էր հիմա, քանի աստղեք ուսումնասիրել, երեքից հինգ աստղ Ամպայմա, ամպայմա, դուք գիտեք, հարկեր, հարկեր, ինգել բաբուլյան, իսկ հիմա
ես պետք է լուսարկարեմ ձեզ։ Ինչ եք ասում, դուք չափ փոխեք։ Ոչ, դուք պետք է հա։ Պետք է, հարկավոր, հասկանում եք, հաճ։ Այստե, ասացի ասի մոտ։ Հիանալի է։ Շատ հարմարտ է։ Հիանալի է։ Չեմ։ Մի շամի։ Ոյ, կապտեն։ Ոյ, կապտեն։ Իսկապես ասացի տակ եւ շատ հիանալի է։ Հիանալի է։ Այո, դուք։ Իսկ հիմա խնդրում եմ մի որևէ գիրք կամ ժուրնալ տվեք ինձ Բաբուլյանին, որպեսզի աշխատանքային մտնոլորտ ստեցի։ Հասկանալի է, աշխատանքային մտնոլորտ։ Մի խոսքով, ինչպես ասում են, նորմալ մի չավար։ Նորմալ մի չավար։ Նորմալ մի չավար։ Ես իսկ։ Ես գիտեմ ինչ է նշանակում նրա համար նորմալ մի չավարը։ Նորմալ մի չավար։ Սաբրնի ձերքը։ Լավ, վերջնու։ Պայեստիս ինվենտարիզացիոն ծուցակը։ Ծուցակն է, բեռնի։ Իմիշալոց, սա իմ վերջին աշխատություն։ Դիսերտացիա երեք աստղիկների մասին։ Օ, շատ հաճելի է, շատ հաճելի է։ Կտրում եմ պատրաստ։ Նկարում եմ, շատ մեկ, նկարում եմ։ Սպասեք։ Չենք շարվում, չենք շարվում, նկարեք։ Սպասեք, սպասեք, դուք չե։ Ով չէ, նա չէ! Ոչ ոչ, դուք չէ, կներեք! Ես չէ! Նե դուք գիտեք, ես ուզում էի ձեր լուսանկարը մի քիչ զարդարել, բայց դուք չէ! Սեր հաճելի եմ ասներ է ձեքով! Ինգե բամլիով, պատնատ! Այո! Նկարում եմ, շարժվեք! Շատ լավ է, միանկամել, խնդրում եմ ընկեր Բաբուլյան, այսպես կո։ Միանկամել, ընկեր Բաբուլյան, միանկամել, միանկամ լուսանկարել, միանկամել, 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 ինչպես են ասում, կոմպոզիցիա է, սա եվ սա, դուք էլ եք ավագ գիտաշխատող։ Ինչ ավագ գիտաշխատող, ինչ գիտաշխատող ավագ։ Երևի դոցենտ։ Ինչ դոցենտ, ինչ դոցենտ։ Ուրեմն պրոֆեսոր։ Ինչ պրոֆեսոր։ Պրոֆեսոր։ Ահա ինչ։ Ես պայեստապետ եմ, Ջանես։ Պայեստապետ։ Շատ, շատ հաճելի է, բայց ներեցեք, դա մեր պրոֆիլին չի համապատասխանում։ Դե դուք գիտեք, դուք գիտեք։ Պայեստապետ։ Դուք գիտեք, դուք գիտեք։ Ասեք բարևար, ասեք բարևար։ Կնայենք, վաղվա համարը, կնայենք։ Լավ է, Սոկրատ ջան, վաղը Օնիկ Բաբուլյանի լուսանկարը կշողաթեր։ Այո, բայց կարևորն այն է, որ լավ ստացվի, թե չէ մի անգամ ինձ էլ լուսանկարեցին, հազիվ ինչ ճանաչեցի այդ լուսանկարը, հազիվ ճանաչեցի։ Քեզ ինչի համար էին լուսանկարել, հա? Ինչի համար, ինչի համար? Ավտոբուսում տոմս չդակելու համար։ Իմն էլ մի քանի տողը, զնվել եմ մետացել, ավարտել ինստիտուտը, դա ասպերանտուրա, և ահաբ ող չեմ և չեմ վերել, և այս տեղեմ աշխատում։ Իսկ ձեր ծնողները? Ծնողներիս չեմ իշում, մորակուրս եմ մեծացրել։ Իմիջայնոց նա Կարոյի մայրն է։ Կարոյի մայր։ Այո, և դժվար է ասել, թե նովեզնից ում է ավելի շատ սիրում, շատ հոգատար կին է։ Եվ նույնիսկ իր ճաշակով է ուզում մեզ համար հարսնացուն է դուպել։ Թույլ կտակ մի օր ձեզ ծանոթացնեմ դրա հետ։ Բայց դուք ինձ դեռ չեք ծանոթացրել Աստղադի տարանին, որտեղ պետք է ես աշխատեմ։ Դուք հրաժարվում եք պատասխանից։ Գուցե ես դուր չգամ ձեր մորաքրոջը։ Ինչ եք ասում, ինչ եք ասում, Նորա։ Ես կեզ
Lasă-mi, ce unde te rog, te sar, te sar. Este, este. Սոկրատ, լսիր, ինձ թում է, որ նա լուրջ հավատացել է, որ ամուսնան պրոֆեսորի աչքը է, կարող է պատահի հարսանեկի առիթով է եկել է։ Իս դու մի ստիր, ես կեզ ասում ինչ, ես կեզ ասացի։ Ինչ անել, Սոկրատ, Սոկրատ ջան, դու պետք ես փրկես։ Փրկեմ ինչպես։ Փարքասո, պրոֆեսորը բացակայում է, դու կարող ես դրա փոխարինել։ Դու ինչ դժվեցիր, ես ինչ Սոկրատ, ես ինչ փրկես։ Ուրիշ ինչ չկա, Սոկրատ, պրոֆեսոր ձևացիր։ Մի քանի քիտական բարեր բացող դիֆրակցիա ռեգրես պրոֆեսոր։ Սոկրատ, ուրիշ ինչ չկա։ Դե դե, պրոֆեսոր ձևանաս։ Այո, բայց ես քետա։ Նա ոչինչ չի մնա։ Եթե հանկարծ հասնի փոստերը հոնիկ աստա գործման մեջ է։ Բայց արժե։ Բայց ապուզինը քեստեսնել։ Ասես գործման մեջ է, ասես որ ես տաղանդավոր ասպիրանտ եմ, ասա որ դու ուրախ կլես, ինձ նման փես խունը։ Ինչպեսի սարսա, ասա ես ինչպես կարող։ Ինչպեսի բանի։ Քանիշե։ Դիմավորին։ Դիմավորին պրոֆեսոր ջան, դիմավորին։ Սոկրատ, դիմավորին ուրիշ ելք չկա, հասկանում ես, պիտի փրկես, Սոկրատ ջան։ Սոկրատ, հասկացի, ուրիշ ելք չկա, պիտի փրկես, հասկացի, դիմավորին։ Անունը Կարմեն Մնացականովն է։ Կարմեն Մնացականովն է։ Կարմեն Մնացականովն է։ Գալիս է Կարմեն Մնացականովն է։ Ах, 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 ах
դուքը դուք եք։ Ինչ էր այդ ստիպվել։ Այո, ես եմ։ Ես եմ, ես եմ։ Ներեցեք, ներեցեք։ Ես չգիտեի, ես չգիտեի, որ դուք եք, ֆրեսիաս։ Խնդրեմ, խնդրեմ, ես էլ չգիտեի, մի չէի լեցի։ Ներեցեք, խնդրեմ։ Ֆրեսիասը։ Այո, ես չգիտեմ։ Ես այն շատ երջանիկ եմ, որ իմ որդի, իմ որդիկը։ Ձեր ղեկավարությանդ է աշխատում այս տաճարում։ Այո, այո, իմ ղեկավարությանդ աշխատում եմ, ներեցեք ես շտապում եմ, ես շտապում եմ, Երկու տարի է, ինչ նա այստեղը, և ոչ ինչի հայտնագործել, ոչ ինչի բացել։ Իս ես է չի բացել, հենց կիչ առաջ իմ աչկի առաջ բացել։ Չի կարող պատահել։ Իս ես է չի կարող պատահել, մենք նրա հետ համարյատե ամեն առավոտ բաց ենք անում։ Այո, ամեն առավոտ, մեկ երեք աստ, մեկ չորս աստ, մեկ հինգ աստ։ Ձեր երբեմն պատահում է և դվին։ Նայց ինչ է, ձերք ներս ենք նում բաց ենք անում, հետո զակուսկա ենք անում և նորից գործի։ Ես շատ ուրախ եմ, որ դուք այդքան շատ եք աշխատում, բայց այնպես չլինի, որ բալիկս հիվանդանը։ Ահ, խնդրում եմ մի քան հանգստանան, ձեր բալիկը հիվանդացող պտուղ չէ։ Իմ հանգստին հոլիկը, իսկ որտեղ է նա։ Գիտեք, նա գիտական գործերով մեկնեց քաղաք, Ես ասում եմ, որ ես շտապում եմ, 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 Պրոֆեսոր, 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 Հա, օխեյ, ներեցեք, ես ծավալում եմ, ներեցեք, ես զերացիկա, դուստրը, դուստրը, ես շատ կցանկանայի ծանոթանալ նրա հետ, ոսով եմ, դուք ասեն գիտեք, որ նա և իմ որդի։ Այո, այո, իհարկե, ես շատ ուրախ եմ, ես շատ ուրախ եմ, ասկականներ, կդաննակ։ Ասկականներ, անպայման, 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 ներեցեք, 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 Կարմեն, ներեցեք, ներեցեք, բայց դուք կարծեմ ամներ։ Այո, ամուսինս մահացել է։ Շատ ուրախ, լիտ ուրախ, անչակ ուրախ, անչակ ուրախ, չէ, ներեցեք, ես այդ չէ ուզմացել, չէ, ներեցեք, ես ուզմացել, որ ես շատ շտապում եմ, ես այդ սոր ունեմ պրես կոնգրես, կոնֆերանս, պրեֆերանս։ Ոտեղ։ Օրլեանում։ Ոյ, դուք Օրլեան եք կրչում։ Ով ասաց, ինչ Օրլեան։ Դուք եք ձեր ասացիք։ Ախ այո, ես ինչ, ես ասացի այո, ես կրչում եմ այնտեղ զեկուցում, կարթալու։ Հիանալի է, հիանալի է, բաշտում եմ ամեն տեսակյան տասահմանները, այնտեղ հիանալի բաներ եմ վաճառում։ Հենց որ ոտքս գետին դրեցի, ես համար այդ հիանալի բաներից մի ջուժին կարնեմ Կարմեն Մնացականովը։ Ահ, ինչ մայիս պրեսիասր է։ Ել մի ասեք։ Ներսեք ես շտապում եմ, չաո։ Չաո, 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 չաո։ Ինչ հիանալի մարդ, ինչպիսի կուլտուրա։ Ինտելիգենտություն, լուս պրոֆեսորական աշխատաբարձան։ Ներսեք չտեկս, դուք ինչ չեն կարող ասել, թե որտեղ կարող եմ դստել Պրոֆեսոր Զաքարյանի աղջկա։ Այդ ես եմ։ Չո, չտեկս, դուք ինչ սկո եմ էդ գերեցիք ձեր նազելիությամբ։ Ես անչապ երջանիկ եմ, որ իմ որդի եմ։ Կարոյի մայր, ես անչապ ուրախ եմ։ Որդի սավանակար ասել էր ձեզ, որ ես պտրաշվում է ես տղգալում։ Ասել է, ասել, մենք հետ կիչ առածեր մասին էին խոսում։ Ոհի մասին։ Ապսոս, ապսոս, որ անիմ այստեղ չէ։ Ոչ, ինչ վաղն այստեղ կլինի։ Ես շատ կցանկանայի սպասել նրա վերադարձին։ Ինչ կա, որ կմնաք մեզ մոտ, իմիջայլոց հայրիկներ մեկնել է։ Գետեմ, գետեմ, սիրելիս, այդպաս
մասին ասաց ինքը ձեր հայրը։ Հայրը։ Այո, դուք յանելի հայր ունեք։ Ինչի՞ է քտրի մամի։ Գնանք, քիք գնանք։ Ջուջուջու տեքը։ Բաշիր, գործը վերջնականը պես խառնվեց։ Ինչու՞։ Մարոն մորը տարավ իրենց մոտ տուն։ Տուն։ Այո։ Իմանալի փաստանը դու չես քաշի։ Իսկ ամենապես կարող է պրոֆեսորը գալ, եւ դե անկած մորս տեսնի իր տանը։ Այս ժամանակ մնաց բարոկո գիտության տեխնացությունը։ Մնաց բարոկ աշխատավարձ։ Գիտես ինչ մտածեցի։ Գիտեմ։ Ինչ։ Ես ինչ գիտեմ, ինչ։ Ոսի կատակի ժամանակը չէ, Սոկրատ։ Դու ուզես ճուզես որպես պրոֆեսոր Զաքարյան պետք է շարունակես քո արկածները։ Դա է իմ հատ փրկությունը, Սոկրատ ջան։ Այսօր դե անկարելի է, ես նրան ասել եմ, որ մեկնում եմ զեկուցում կարդալու։ Զեկուցում ինչ-ի՞ն, որտե՞ղ։ Օրլեանում։ Օրլեան։ Այո, Օրլեան։ Ոսի ինչ Օրլեան, ինձ զեկուցում ինչ ես նրան, ինչի համար։ Դե պրոֆեսոր Երևանու համար, ինչի համար, ինչի համար։ Ինքդ քնտրեցիլի բաժնես, ինչի համար։ Դու չքնտրեցի։ Պրոֆեսոր Երևանու համար, ինչպես տեսնում այդ պրոֆեսորությունը քեզ շատ է դուր եկել։ Պրոֆեսոր Երևանու։ Իսկ եթե ճիշտ ուզես իմանալ, ես ընդհանրապես երբեք չի ուզենա մորդ խապել։ Նա ինքան Նայքան դուրեկան քինը դեմ խոսքը չխոսեն, կայ մասին չխոսեն, չխոսեն։ Այդ մասին չխոսեն։ Ինչի՞։ Լսի, ինչպես տեսնեմ նա քեզ դուր է եկել, հա։ Ո՞վ ասաց, մի հնարի, ռոշա։ Դե լավ, լավ, մի կարմրի։ Իսկ ընդհանրապես, գիտես թե ինչ ասել պոետը Սիրո մասին, Սոկրատ ջան։ Ինչ ասել պոետը Սիրո մասին։ Պոետն ասել է. Սերը տարիք չի արտնում։ Կեցես ոնի ջան շատ ռոշել։ Ասեցիք, մենք գանիկը, մեր գնալու բաժակը իսկի է։ Մենք ապրենք, իսկ դու եմուրա։ Թողապուշը անի ախուվա։ Թողապուշը անի ախուվա։ Շնորհակալություն, սպասում եմ։
այսօ Գերեկոյան ամեն ինչ կվճռվի։ Լավ է, որ կարող իմ այլը լայսպետը կհավաքվեմ բարիկազները, և ես ինքս կհայտարարեմ իմ և Կարոյի ամուսնության մասին։ Արո! Ահա և նա։ Արո! Արո! Ահա և ես, ինչպես ես մեզ Մարկյանից չեմ ուշացել։ Գովելի ես։ Ամեն ինչ մեր ճշտապահություն է պետք։ Սիրո մեջ, արապես։ Արո, Արո, մի Я погубил душовас, и счастье съест, на вид морта. Yeah.
իմ լոլա։ Սակայն պետք է օգնեմ Մանուին, այսօր նա հյուր է պետք են թունի։ Ճիշտ է, դու մնա, ես քեզ գնամ։ Մենք ճանապարհին կարույի հետ վերադառնալիս մի տակապ գնալի գինի ենք վերցրել։ Դե, ես գնացի։ Շուշանը։ Ես։ Ողջույն լոլա, ողջույն Մանուին, չեք տեսե, ոչ չեմ տեսե, դեռ ոչինչ չարած օգնի դի օգնեք ինձ լոլա։ Հաճույք հավասարեք ինչ պետք է անեք։ Ամենից առաջ պետք է բազել գինու ետևից։ Արմենն արդեն գնաց։ Ինչպես, նա արդեն եղել է այստեղ։ Այո, նա տեսավ Կարոյի մորը։ Կարոյի մորը, այո։ Միթե չգիտեք Կարոյի մայրը եք։ Դու ես կաղմեց ես չգիտե այդ մարդ։ Ոչ ինչ ոլա, քիչ հետո կհանդիպեք։ Նա բազեցին խան, նա պետք է գնում ներկաթավոր։ Սոքրատ! Լոլային դիճարակ տեսա, այնքան էլ երջանիք է։ Իսկապես։ Ոսկը մեր մեջնը սիրահարված է։ Ոտիչ։ Բայց ես ոչ ոքի ոչ մի խոսք, հա։ Ոչ մի դեմ։ Լսիս այնք է։ Գինի։ Գինի։ Այդ լավ է, այդ լավ է, այդ լավ է։ Միմիջելոց լոլայի մասին ես մանրամասություններն էլ գիտեմ։ Ինչպես է ինչ կապունի այստեղ Օնիկը, չէ որ, չէ որ Լոլան Օնիկի վրա է սիրահարված։ Այդ ես իսկական հիմարություն։ Ինչ հիմա, ես ես լուրջվան եմ ասում, նախկաց մզմզ աղջիկը, ոչինչ ցույց չի տալիս, ամեն ինչ կապուն տապուն է անում, իսկ ինքը կատվի պես սիրահարված է։ Լսիր Սոկրատ, երևում այս սոր չապից ավելի ես։ Իսկ ուն երևում է, որ կանանց չես ճանաչում, ես կեզ բն եմ ասել, ես կեզ բն, լսիր սա ինչ է։ Գինի է։ Գինի է, հլավ է, հլավ է, ես կեզ բն եմ ասում, նա ուղակի ծնգաչով աղաչում պաղատում է Օնիկին, որ իր հետ հանդիպի։ Եվ այդ բոլորը չես Օնիկա։ Վայրով գիրի ասիք, իսկ Օնիկի չես ճանաչում, բես կեզ ինչ է։ Գինի է։ Այ՜ Գինի է, հաստատ է, գինի է։ Ինչ էլ ասում Օնիկը։ Հա, իսկ Օնիկը գիտեք ինչ էր ասում։ Ինչ էլ ասում։ Ասում է, մի թեթև ժամանակ ասնելու համար, ասում է, խնդրեմ, ես պատրաստ եմ, իսկ ամուսնանալ, ասում է, կներեք, ես ժամանակ չունեմ, ես դիսերտացիայիս եմ պատրաստում։ Мадам Кармен, Դուք օֆիցիալ։
Ովացած, ինչ ուզիչի ան։ Դուք ինքներ եմ ասացի։ Ես ասացի, ահա, ես կտակեցի, այն մանրի կապակցության, կամերին կտա։ Մանրի կապակցության, այյը, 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 ա Չեմ հասկանում, որ որ կարող ակու հետ խաղալ իսկ նա էլ, երբ հասկացավ։ Ահա և նա, ախ ես կարողանայի հրապուրել նրան, կամ ուստանայի նրհետ էր իմ գիտական բոլոր գործերը կլուծվեին, տոկատակ բան է ասել է պրոֆեսոր Զաքարյանի տեսսան։ Ահա, ինչպիսի հյուր։ Ուզում եք ասել անկոչ։ Ավելի ճիշտ ասացել եք, խնդրեմ անկոչ։ Ոչ կարտացի, մարո չարժ, այստեղ ավելի լավ է, գիտեք, ես ուղղակի անցնում էի, հետո ասացի մի ձեզ։ Որ տարօրինակ եք, դեթե ինչ-որ բան կատարվում։ Գիտեք, մարո, ոչ, դժվար է բացատրեմ, մարո, դուք ինքներդ պետք այդ հասկանում եք զգաք։ Ես համենայն դեպքում։ Թանգադի մարո, ես վաղուց եմ կարոտում դիսերտացիայից մասին, և ժամանակ առ ժամանակ զգում եմ թեպես ամբողջովին թաղվում եմ գիտության մեջ։ Այդ շատ հաճելի է լսել։ Բայց հանկարծ մարո, իմ առջև հարում եմ մի կերպար, մի թանգագին կերպար, որին գրկից հեռու է տանում ամբողջ գիտությունը մարո։ Եվ դա ում կերպարն է։ Ահ մարո, եթե դու ոչինչ չեք զգում, եթե ձեր սիրտը ոչինչ չի ուզում ձեզ համար։ Ես համենայն դեպքում։ Այս ես մարո ինակ հասակցություն։ Ես գիտեմ, որ այդ մասին իրան չունեմ ձեզ ասելու, բայց ոչ ինչու ինձ շատ հաճելի ես ինձ հետ անգեղծելու։ Ինչո՞ւ դա շատ հաճելի է։ Մարո, գիտեք, ես խուզում եմ, մարո, ինձ դեպի ոչ բան է կատարվում։ Մստեք, ես իսկույն ուղատի ժամար ձուր կմերեմ, ես եք ես հաճելի է։ Ոչ, ոչ, մարո, ջուր մեջ չէ, մարո, ես ասում եմ ոչ թե իսկապես, այլ փոխաբերական իմ աստով։ Ահ, մարո, լսեցեք իմ սրտի ձայնը, դուք զգում եք, թե ինչպես է այն բաբախում։ Բայց դուք հիտ այդպես բաբախեցիք, ոչ թե բաբախում։ Ումեմ, ոչ! Եվ աղուց հետը կատում, որ օրիքն աշուրս է պրգում, բայց ինչ է մարոն այդպես ծնգայց չեմ ասկավում։ Ահ, մարո, ինչ հաճեր է ձեր կողքին նստելը, հատկապես ձեր կողքին, եթե կեսում ես այն, որ գիտական դրսում է դեպի ձեզ։ Իմիջայլոս, այսօր ես շատ երջանիկ եմ ինձ զգում։ Ես ինպես, ես երջանիկ եկա մարայիս։ Հավորվել, իչպես երկու աղավնյակներ։ Ունիք, ես իրտ ինչ-որ լավ չես։ Չիշտ ասեմ, գարոջան, իմ սիտս մի կիշտ գիտեշի ետում ինձ հետ պատահում է։ Բոլորի հետև։ Լավ չես սիտս հետո։ Բոլորի հետև։ Կարով, կարով եք չես։ Պատահում նա։ Հարկուխ, շնորհակալություն մարո, ես գնամ դիսերտացիայից վրա աշխատելու։ Այժմ դու ենցի ես չանիք տես։ Դա ինչ տարօրինակ խոսելու ձև։ Մի՞ տես, ես այդ չեմ նկատում։ Ինչ է պատահել քեզ կարո՞ղ։ Պատահել ոչ ինչ, հիշեցի քո խոսքերը, հասունանում են դեպքերը, մեր հարաբերությունները կարող են վղության ենթարկվիլ։ Այ հիմա եմ սկում հասկանալ բարենետի մասը։ Եվ ինչպես ես այդ բարերը հասկանում։ Հասկանում եմ այնպես, ինչպես որ պետք է, կարող ես վստահ լինել։ Ինձ մի դիտաղեցնի, մի թե օրիկին տեսնելով սկսեցի խանդել։ Դու չէիր ասում, խանդը անցյալի մնացություն է։ Ես խանդեմ։ Ես չեմ խանդում։ Ինչպես տեսնում եմ, քերականությունը լավ է սովորել։ Ես տեսա։
դու տեսար, նա կտեսնի, մեկ տեսան, դու տեսար, նա տեսար, ես վերջապես ինչումն է բանը։ Բանը նրանում է, որ սաժմ ժամանակ չունեմ քեզ բան հասկացնելու։ Ջան, որովհետև ձգնիկ տասեն նրա պույվել է խայցով։ Սոկրատ, քիչ առաջ, այս հենց այստեղ ես նստած էի նրա կողքին։ Եվ գիտես էն այն ինչ ասաց, Սոկրատ։ Ինչ ասաց։ Նա ասաց, որ համար շատ հաճելի իմ կողքին նստել է։ Համա թե ճարպիկն ես, հա։ Իսկ դու ինչ էիր կարծում, հա։ Սոկրատ, ինչ ուղեն ասիր ահված է մարը։ Ամեն ինչ կարող է պատահել, զգուշերին, հանկարծ գլխից մի բան շատ թափարին տղա է, հանկարծ մի բան գլխից չկավար զգուշերին։ Ես էի պատրաստ, որ նրանից էլ վախենա տակարը։ Լավ գլուխդ մի գովին, բայց լավի ասա ինչ պետք է անենք դարմեն մնացականով նայի հետ։ Ես էլ անթատ նրա մասին եմ մտածում, աստված ոչ անի, ամեն օրը կարող է պրոֆեսորը գա։ Եվ եթե մորը տեսնի իր տան մեջ, Ասի Սոկրատ ջան, դու չես կարող ինչո՞վ, ձևով մորս մի լավ վախեցնել։ Վախեցնել, դրանից էլ հեշտ բան վախեցնել։ Վեց ամիս իմ բաժնի տեսու չեմ ասել։ Վախեցնելը, վախեցնելը իմ մասնագիտությունն է, այսպես։ Սոկրատյան, կատակի ժամանակը չէ, լսի։ Ես չեմ կատակում, ես ասում եմ, գործ եմ արել է, գործ։ Գիտեմ, հասկանում եմ։ Հասկանում ես, ասացած այն է, Սոկրատ, որ կարող ես այնպես բացասել, որ մորս այս տանի տեղակոգեն Հյուրանը։ Հյուրանը։ Հյուրանալի մի կետ։ Կարող ես, Սոկրատ։ Ինչպես մինչ հիմա չէինք մտածել։ Հյուրանը։ Թո, կարող ես։ Բայցեսնեք ինչ այլ։ Ուրը, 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 ոչինչ, ձերքը կընկնի, ես նրա գլուխը այդպես խուզեմ, այդպես խուզեմ, որ ամբողջ կյանքը քչալ ման գա։ Ո, մորդեց, ինչ համակրելի երիտասարդ է, ներեցեց, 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 դուք այդտեղի այդ եմ բացեց։ Ինչո՞ւ եք զսպասում։ Դուք այնքան լավ եք խուզում թփերը։ Ներեցեք, դուք պրոֆեսորին բարեկամուհին եք։ Համարյացեք։ Ներեցեք, քիչ նշանակում համարյացեք։ Համարյացեք, նշանակում է քիչ, քիչ։ Ներեցեք, քիչ նշանակում քիչ, քիչ։ Քիչ, քիչ, նշանակում է համարյացեք։ Այդ ամենայնի։ Իմ ողքին, հոլի բաբուլյան, ամուսնանում է պրոֆեսոր Զաքարյանյանցկը։ Շնահավորում իր… Ինչ մոտ այդ իր մանա։ Շատացիք, ուրիրկը ամուսնանում է մարոյի հետ։ Այդյո, ինչ մեջ է զարմանալու։ Մամ, գիտությունների թեքնատով կդարձա, լավ աշխատակով։ Սակայտերը տեք, ես պիտի կդամ, շատ։ Ես կվախեցնեմ։
Արմեն Մնացականովնա, դուրս եք եք պատշկամբը։ Ախ, այ դու եք։ Արմեն Մնացականովնա, ես արդեն տրում եմ այլան։ Այդ իսի բան էլ մի կասի, ես շատ կպավորվով եմ։ Արմեն Մնացականովնա, ուրեմն դուք որոշել եք մնալ այս տանը։ Դի հարկե։ Մարոն ցույց տվեց հեղափոխվել ջրանով։ Ախ, այդ Մարոն, Մարոն, համարն է ինձ իր հայրը։ Երեք ամսում է կողքովս և ասում է, Սոկրատ, ինչ ես խմում լաբորատորիայի սպիրտ։ Ով էր ասում, Մարոն։ Չէ, ես էի ասում, ես ասում էի, Սոկրատ, ինչ ես խմում լաբորատորիայի սպիրտը։ Мы хосуме, их мы хосуме. Что вы, Сократа? Сократа мер поест таблет, не. И кто? Сань, шеху, лаборатория и спирта? Не, катем дезинфекция и хамар. А чего это что тунде? Я не тунде, я решил довели потелители нер хамел мер ереванный коньяк, кармен не секер. А? И говорить шампань. А я само зватым гормиор, мэг дэкетам пайман. Глух, глухитых. Бажак, бажаки, как это, Кармен. Как там бахет слил уже монаки ехал. Сакановна, мот екек вор мез воч вок челысы. Ете сима петке ми банастым, вайс тесет че вахенна. Ета сен сасапумен. Սարսապելի բանդիտական խմբեր են երևացել, երեխաների սարևը, միրապեկար մինասականը, դիշերները մտնում են տները, սպանում և թալանում, և բոլորնել ինտելիգենտ մարդանց կերպարանքով, մտնում են տուն և ասում են, ես ինժիներ եմ, կամ ես պրոֆեսոր եմ, իսկ հետո խեր, և դու կարծեն այն աշխարում եք, միրապեկար Да, инканел, херуча истерит. Мирофе, Кармен Нацаканне, мирофе, ага. Да, инканел, херуча истерит. Сандер милицияка, дружинник неркан, шатарли хармар, хамар неркан. Мирофе, Кармен Нацаканне, мирофе. Баскерат срек, анцял сапат, ес миропиом, дурсе катанец, Ներս եմ մտնում և տես մեմ ինչ, դաշնամուրս շկա, մի ռոպե կարմեն է շկարմեն։ 20 ռոպե հետո եմ ներս մտնում և տես մեմ, կարտուղարու հուսի մորդել են, մի ռոպե։ Եվ այն էլ ինչով են մորդել։ Ինչով։ Կոնսերվա պացանելու դնակով։ Մի ռոպե, դես ինչ եղավ, կարմեն է շկարմեն, դես ինչ պտե։ Կարմեն է շկարմեն, դես ինչ եղավ։ Ես ինձ վատեմ զգում։ Կարծում եք ես ինձ լավ են դրում, կարվեն։ Ասի կմերնի ինչը։ Չիմերնի, չիմերնի, գնա, չիմերնի։ Հա,
Ոչ, ոչ, ոչ գլուխս, գլուխս, այս ինչ ուժեղ գլխացավ, ստու ես, գլխացավ, դես ոչ ինչ որև է դեղ, որև է փոշի, ոչ, նիրո կրին եմ, կարմին է շոքա, որև է դեղ, որև է փոշի, գրողթյանի, որև է փոշի, Շատ լավ եմ հասկանում։ Ինչ ես ասում։ Ուրեմն Սոկրատը ճիշտ էր ասում։ Ինչ էր ասում Սոկրատը, Արմեն։ Ամեն ինչ։ Արմեն, բացատրիր, ինչ է նշանակում այս բոլորը։ Բոլոր բացատրություններն ավելորդ են։ Արմեն, մարդ։ Եվ կարիք էլ չկա, ես ասինաներ ինչ իմացա։ Դու էլ իմացաս։ Այո, վազնուրը շուտ է տեղ հասնում, վարլ ամբողջ աստխադի դարանակ իմանա։ Կերացնում ես իմա իմ վիճակը։ Իր վիճակն ինչ կապ ունի այստեղ չեմ հասկանում։ Եվ կարևոր նա թե ու մետ է կապվել, այդ էլ տողնի կոչեցել ոչնչության է։ Մի դու այդ ստախոսանդ է անգրագետի անունը, ես ուղեկի դողում է խոսանմուքից։ Շնորհակալ եմ Կալուջան կարեկցան չամաս, իսկական ընկերոջ, շնորհակալ եմ։ Ինչին այդ շնորհակալությունը ինչ չեմ հասկանում։ Սակարակ Արմեն ճան, այդպես իսկական ընկերը, շնորհակալ եմ քեզանից Արմեն ճան։
Հաղջս պատկերացնում, թե ինչպես եմ կատաղար։ Ահ, իմ այնի փոխարեն կատաղում է։ Եվ դեռ բոլորովին վերջեր ձեր սիրո երդումն էր տանիս։ Դու այն մորդերից իմաց կարտում։ Ինչպես չմենայի, որ այդ երդումները և դե ինձ էր տանիս։ Չորաշ, դու խոսում ես ոլայի մասին։ Այո, իսկ դու մարոյի։ Բայ, կարոն ջան, ոխ մարոն ջան։ Ոխ մարոն ջան, բայ։ Բացի, չեչե, ոխ մարոն ջան, չեչե, ոխ մարոն ջան, բայ։ Լսիս, ուրեմն ի՞նչ ես ասում։ Երկուսն էլ մեզ խաբել են, և երկուսն էլ սիրարվել են օնիկի։ Ոչ, այստեղ ինչ-որ ծուրիմացություն կա, շատ տարօրինակ է։ Ծուրիմացությունը չկա, ազդրաբանաձևն էլ կա, Լոլա պլյուս Արմեն համասարը Օնիկ, Մարո պլյուս Կարո համասարը, ինձ ու քեզ ճնճում ենք, մնում են Լոլա Օնիկ, Մարո Օնիկ, բանաձևը ստացեք, տեսա՞ք, գնանք և մի լավ մտածեք, եթե մենք աստղերից գլուխ ենք անում, ուրեմն այդ գործը մի կերպ կպարզեն։ Եթե չպարզեն, ինձ էլ չպարեն, քեզ էլ չպարեն, լանը չպարեն, լանը չպարեն, Կարմեն ունեցականն ինչ-որ դանդաղ է իր էրը հավաքրում։ Այսօր բավականին հով է, հետաքրքիր է հիմա վեներայի վրա ինչ չի եղանակ է, համ։ Ասում ենք 400 աստիճան տաքություն, հետաքրքիր է, եթե մենք մեր օնիկին գցենք վեներայի վրա, ինչ կստացվի, գիտեմ, խորոված։ Ոչ ինչ, գիտությունը ոչ մի բան էլ չի տուժի դրանի։ Վերջապես ձայնը լսեցինք, վերջապես ձայնը լսեցինք։ Համեցեք կամ եմ նսեքամի ես պասում եք։ Պրոֆեսոր, օգտեցեք ինձ, պրոֆեսոր։ Խնդրեմ։ Սատը չէ՞ համար պրոֆեսոր։ Ո՞ ինչ եք ասում, պաշտում եմ ճամբրուկ ասածը, հիշում եմ, երբ ես նասիցիկ էի աշխատում, համա թե որդ է, Դե իհարկե, ում է հաճելի մորթված լինելը։ Ոչ, պայուսակը։ Ինչ? Պայուսակը մորացա։ Պայուսակը դեր եք դեր, պայուսակը, եթե մորացել եք դեր, պայուսակը։ Մարո, դու տանն ես։ Սոկրատ, լսիր ինչ մենք պրոֆեսորը գրազար տանուսատա, ինչ անեն, Սոկրատ ջան։ Ես ընկում եմ, Ինչ է կատարում ու բաչտեղ։ Գնան, գնան, պրակե։ Ուր։ Ոբ եք դուք։ Ես, ես պրոֆեսորը։ Ասպասի, այն մարդարդից է, որ ասպասին այն դասում ես, հլան չի է։ Դեմքից էլ երեմ է, որ թալանքի է։ Ոգտեք, ոգտեք, Ես էլ այդ միշի դեպիշի
դուք իմ կողմնակ եւ ընդհանրապես բարոյ Ոչանի մարդայքիսի մայր ունենա։ Իսկ Ադրիս, ինչ է նշանակում այս բոլորը? Հայրենի պրոֆեսոր, ես այստեղ ոչ մի մեղք չունեմ, այդ նա ինձ ստիպեց, որ ես պրոֆեսոր դառնամ, ես այստեղ նա մեղք չունեմ, ես այստեղ մեղք չունեմ, ես դու, որտեղից վերցիք, որ ես ավազակ։ Նա ինձ ասար։ Նրան ասել ես, որ ես ավազակ։ Ես ես իմա մենց կպասատեմ, Հայրենի պրոֆեսոր, ես ես կպասատեմ, բանն այն է, որ օնիկը չեր կարծում, որ նրան մայրը կգա, դժբախտաբար նա եկավ, բարեբախտաբար դուք գնացիք, դժբախտաբար նա ձևավորվեց ձեր բնակարանում։ Բացեցեք, պրոֆեսոր, լիք, իսկ ես են հարսանի կանելու պրոֆեսոր։ Ինչ հարսանի կապայցպես, թե որի ոգի եւ ձեր մարով, ոչ ինչ է, խելագարվեք։ Մայրիկը ամեն ինչ խառնել է, ուղղակի նա խառնել է, ուղղակի ինչպես չեմ խառնել։ Մամա, դու ինձ մի թերախոս մտածի, որ ամուսնատում ես պրոֆեսոր Զաքարյան աղջիկ հետ։ Մայրիկ, ինչպես համարձակվեցի։ Դուք այդպես եք ասել։ Ոչ պրոֆեսոր, այսինքն այո, ասել եմ, բայց ոչ այդպես, դե գիտեք մի խոսքով ես ուղղակի կապակ եմ առել։ Ոտակ դուք հիստերիկա եք։ Ես հիմա ինչպես կարող եի հավատալ քննավորումը։ Նա զրպատել է եկի։ Ինչպես Բոլի տակ գրված է, պրոֆեսոր Զաքարյանի սիրելի ուսանող Օնիկ Բաբուրյանը, աստղադիտարանի համար գիտաշխատող։ Այ կեզ բան։ Ապել է քարտի։ Ինչպիսի լակտիություն, այլ ամդապություն կարծեմ։ Լսեք շարունակությունը, այժմ երիտասարդ գիտնական է ուսումնասիրում է համաստեղությունները կոնյակի հերթական շշերի վրա։ Բայց ես մեղավոր չեմ, սա խմբագրության սխալն է։ Չեմ ես աշխատել եմ, պրոֆեսոր, հիշում եք, եթե հատվեցին հոտված, ուտուկ այն կարտացի։ Այո, ես այն կարտացի։ Հիշում ես։ Շատ լավ հոտված է։ Թե տեսնում ես, ինչքան եմ ես աշխատել, ես պրոֆեսոր։ Ես այսօր քաղաքում բացեցի հետևյալը։ Այս հոտվածը գրել է ակադեմիայի մի երիտասարդ ասպիրան, իսկ Օնիկը փողացել է այն և հյուրասեր է։ Ինչպիսի ստորություն։
Հատը ինչ են շնգում, ես ամմակուր թերքերով մարդիս խսկվում են չիտության ասկարես։ Մենակո ես չեմ։ Չիստ է ասում, մենակո ինքը չմիրայն։ Այս ինչ են ասում, Բանիկ ճա։ Ես չեմ ուզում ծերտրամադրության վրա ասել։ Դե, կան ավելի ուրախ նորություններ, գնաց։ Մամա, չաո։ Սումա, դու իր պակար։ Ես էլ եմ այդպես լատում, աշխատավարձ։ Իսկ դու գիտես, որ ես միանգամայն առանց կոպեկի եմ մնացել։ Գիտե։ Իմ չելոց, այսօր երասում ասպեսա, որ դու ինձ 100 ռուբլի փոխվել ես։ Կարող ես այդ փողը պահել քեզ մոտ։ Շնորհակալ եմ, հոգատարության հետ համար։ Ուխ, իլի սոփա։ Ես կես պաշտոնեցի, դու տեսար, ես կես պաշտոնեցի։ Ինչ գարցրին եք, գարցրին։ Դուք ինձ ուստեցիք, որ դուք եք պրացիացրա։ Կարմեն Նեսակարնը, ես ուզում էի, որ դուք ինձ վրա ուշադրություն դարձնի։ Ձեզպես հիանալիքին ես դեր երբեք չէի հանդիպել։ Մա, այդ ինձ բադեր մի կացի, ես սոսկալի տպավորվով։ Աստված մոգա, դուք սքանչելի ես, Կարմեն Նեսակարնը, ձեր մեջ այնքան կյանքա, Կարմեն Նեսակարնովնա։ Պատկերացրեք, ինձ բոլորը այդ պոսին են ասում։ Դուք պարզապես ծաղիք ես, Կարմեն Նեսակարնը, դուք վարդ ես, Կարմեն Նեսակարնը, դուք վարդակակաչ ես, դուք նարգիզ ես, դուք հասմիկ ես, դուք շուշան ես, շամբերան ես։ Շամբերան, ապերան։ Ամուսին չուներ։ Այո, չուներ, ամուսին զբաղացրել։ Չուներ, ամուսին զբաղացրել։ Իսկ հետո ինչ որ դեռ չիր տկամենա, մատը շարժեմ, կկատարվի։ Բնակարա։ Ասա բնյակ։ Մեմել։ Ստենկա։ Գելիվիզար։ Հուբին։ Դաշտավողու։ Հուբին Ստեն։ Հաղաջելիկ։ Զիմը։ Մեկնա։ Զիմը։ Դուրսեք ձեզ համբուրյալ, Կարմեն Նեսակարնը, մի համբույր։ Չէ, որ այնտեղ մարդիկ կա։ Որտեղ, ահա, նրանք բոլորնել մերոնք են, Կարմեն Նեսակարնը,
Ես մեղավոր եմ քարաչ։ Չգիտեմ այդ մասին ծերտեք մտածել։ Դիտի՞ք դաշնակը պետք է մտածել։ Այդ նշանակում է, որ մենք այսօր բոլորին կհայտնենք մեր նշանադրության մասին։ Ոխ մարոջան։ Մարոջան։ Ես մոռանալ եմ քեզ։ Բայց շուտով բխուրայ քեզ։ Այո։ Ես գալի եմ քո մարոջան։ Այսօր եմ պետք նշենք այս նշանակալից իրադարձությունը, ինչպես պետք է կատարենք Կարոյի և Մարոյի նշանակալից։ Ինչպես Լոլայի և Արմենի։ Այո։ Ինչպես երկրորդը։ Այո։ Իսկ ինչ է լինեմ ու երրորդ դույք իրացին։ Իսկ ով է երրորդը։ Կարմեն և Սոկրատը։ Ես այդ բանը քեզնից երբեք չէի սպասում, բայց առասարակ դուք շատ հարմար զույգ եք։ Այո, զույգը 5 կոպե։ Լավ գտել եմ իրար, մենք գնալ ճանապարհորդության։ Վակրուկ Եվրոպի։ Բանով գնանք բարովել մնաք։ Միշելոս կարող եք ձեր տղային է ձեզ հետ տանել։ Մենք ստախոսների և խարտախների կարիք չունենք։ Կեցես պրոֆեսոր Ջան, շատ լավ ասացիք, նրա դեպի ճերապությամբ ես անձամբ կզբաղվեմ, ես նրանից մարդ կդարձնեմ։ Չաո, չաո, չաո։ Հանգակիներս, հերուչ է այն պահը, ես մենք եկատային մի տրիչքով ուղևորվենք դեպի այն հեռավոր հրաշալի աստղերը, իսկ ինչ այդ օնիկն ու նրա նմանները չեն լինի մեր շարքերում, ստողունները չեն կարող թռչել։ Այո, ճիշտ է, ճիշտ է, պրոֆեսոր։ Oh, my God.